Նոյեմբերի 28-ից դեկտեմբերի 5-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի բարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 1436 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 148 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 112 առանց վարորդական վկայականի 216 անձ։ 50 տրանսպորտային միջոց շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված, 14-ը ժամկետան ժամանակավոր համարանիշերով, 10-ը ստանդարտին չհամապատասխանող, 8-ը փակված, 8-ը անընթեռնելի, 1-ը փոխարինված, 2-ը առանց համարանիշերի։ Հայտնաբերվել է նաև առանց ապա պայմանագրի շահագործվող 288 տեխնիկական զննություն չանցած 511 մեքենա։ Բացի այդ, Երևանի պարեկները տարբեր կասկածանքներով ձերբակալելու բաժիններ են տարել 35 անձի։ Նույն ժամանակահատվածում Շիրակի և Լոռու մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 860 խախտում պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 104 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ թափ վիճակում մեքենավարող 33 առանց վարորդական վկայականի 126 անձ։ 11 տրանսպորտային միջոց շահագործվել է հաշվառման համարանիշերը սահմանված տեղում չփակցված վիճակում, 124-ը առանց ապա պայմանագրի, 475-ը տեխնիկական զննություն չանցած։ Բացի այդ, պարեկները տարբեր հանցագործությունների կասկածանքով ձերբակալել են 15 անձի։